իրենք խոստացել են երկու շաբաթվա ընթացքում մեզ պատասխանել, թե ինչ բանակցություններ են ունեցել, քնի շուրջ ինչպիսի խոսակցություններ են ունեցել քաղաքացիների հետ, ընդ որում բոլոր քաղաքացիների հետ, այդ թվում նաև այն մարդկանց հետ, որոնց գործեր է նաև ես գիտեմ դատարանը։ Բոլորի գործերը։ Ես ուզում եի նաև հետաքրվել այդպիսի քննարկումներ, խոսակցություններս ընթացքում եղել է թե չէ, առանձին մարդկանց հետ։ Չգիտեմ։ Կարող է օրինակ ենթադրենք այլ խմբի հետ ունեցել են, ձեր հետ դեռ չեն հասել, որովհետև սա մի շատ կարևոր է, ընդհանրիկ եթե պատասխանը բացասական է, բնականաբար այսօր պետք է զանգենք եւ հարցնենք այդ ում հետ եք խոսել այս նախորդող 10 օրվա ընթացքում, հա, եւ արդյոք պատրաստվում եք հաջորդող 4 օրվա ընթացքում ենթադրենք մյուս քաղաքացիների այդ թվում նաեւ ձեր հետ խոսել։ Պարոն Պապյան, չեք զգում, որ յուրաքանչյուր հանդիպումից հետո իրենք պահանջում են 10 օր, 15 օր, 10 օր, 15 օր, մինչև դատարանը բոլորի հողերը օտարում են, իրենք ձեցքում են կոնկրետ 12 դեպի հանդիպել են, դե թող պատասխան տամ, դրական պատասխան տամ, իմ հողը օտարում են, ես 4 կտոր հող ունեմ, հիմա իմ հողը բոլոր դատարանը օտարում են, ես ինում դիմեմ։ Եթե Հայաստանը Հանրապետության քաղաքացի եմ, դուք չեք կարող, ասեք չեն կարող, մենք դիմենք ուրիշ մարմինների։ Լսեք, ես ունեմ որոշակի որպես քաղաքացի նախարար, հա, իրավունքներ եւ լիազորություններ։ Իմ իրավունքների եւ լիազորությունների մեջ եւ չի մտնում ձեզ պարտադրելը ձեր հողը ինչ որ գնով վաճառել եւ իրենց ինչ որ գնով, բայց ես որպես էկոնոմիկայի նախարար շատ կցանկանամ, ես նոր լրագրողների հետ եմ նշեցի, որ վերջնարդյունքում մի այնպիսի գին ձևավորվի, որի արդյունքում եւ դուք քիչ թե շատ գոհ լինեք գործարքից եւ իրենց եւ ձեզ ասել ենք հիմա ուրիշ բան չենք էլ ուզում եւ իրենց տնտեսական գործնեությունը արդյունքում, հա, հաշվարկները, որոնք որ տեղի են ունեցել, այնպիսի տեսքի հանգարց չգան, որ իրենք օրինակ այդ խոշոր ներդրումը չանեմ։ Այստեղ հարցը գնայինը չի։ Այստեղ հարցը մնում է, որ ներդրում ենք արել։ Կառավարությունը ինձ 8 միլիոն վարկա տրամադրել։ Որտեղից են փակելու։ Հենց հիմա քայլենք նախարարություն ոտքով, փակ հանդիպում ունենանք բոլորով զրուցենք։ Ռիցաբե կոմիս ներկայացուցիչներ կան երկու հոգի։ Նախնական պայմանավորվել ենք, որ իրենք պետք է հանդիպում նշանակեն, մոտենանք իրենց օֆիս ու քննարկենք այս հարցը վերջնական լուծում ստանալու նպատակով։